Շնորհակալ եմ ազգային ժողովի մեծագույն նախագահ, ազգային ժողովի հարգելի պատգամավորներ, կառավարության հարգելի անդամներ, հարգելի ներկաներ, այսպիսով մեկնարկում ենք 2022 թվականի պետական բյուջեի կատարման տարեկան հաշվետվության քննարկումները, եվ ես իմ ելույթում կանդրադառնամ և տնտեսական և ֆինանսական ցուցանիշների և սոցիալական ցուցանիշների, կփորձեմ նաև տեղեկություններ տալ արտաքին քաղաքականության ոլորտում իրականացվող աշխատանքների, մասնավորապես տարածաշրջանային գործերի ընթացքի, բանակցային գործընթացի վերաբերյալ։ Եվ այսպիսով 2022 թվականին Հայաստանի Հանրապետությունում արձանագրել ենք 12.6% տնտեսական աճ, որը վերջին 15 տարիների համար աննախադեպ բարձր ցուցանիշ է։ Եվ համապատասխանաբար 2022 թվականի պետական բյուջեի հարկային եկամուտները կազմել են 1 տրիլիոն 926 միլիարդ դրամ, որը ի սկզբանե պլանավորվածի նկատմամբ ավել է շուրջ 82 միլիարդ դրամով կամ 4%-ով։ Այսինքն, երբ 2021 թվականի դեկտեմբերին, եթե չեմ սխալվում, ազգային ժողովը ընդունեց պետական բյուջեն 22 թվականի, եկամտային մասը պլանավորված էր 82 միլիարդ դրամով ավելի պակաս։ Այսինքն, հնդացս մենք նաև ճշգրտումներ ենք իրականացրել և փաստացի նախնական պլանը 82 միլիարդ դրամով գերակատարել ենք, բայց նաև ուզում եմ ընդգծել, որ այս ամենով 2022 թվականի բյուջետային ցուցանիշները 21 թվականի նկատմամբ հարկային եկամուտների մասով ավել է 339 միլիարդ դրամով կամ 21.4%-ով։ Այսինքն, նախորդ տարվա նկատմամբ շատ էական աճ ունենք բյուջետային ցուցանիշների, իսկ 2017 թվականի նկատմամբ 2022 թվականի բյուջեի հարկային եկամուտները ավել են 2 միլիարդ 20 միլիոն դրամով կամ 66.3%-ով, իսկ 2018 թվականի նկատմամբ 670 միլիարդ դրամով կամ 1 միլիարդ 820 միլիոն դոլարով կամ 53%-ով։ Հիմա ինչի հաշվինա տեղի ունեցել բյուջետային եկամուտների այս աճը։ Ըստ էության ես կարող եմ 3 հիմնական գործոն նշել։ Առաջինը, թվարկումը ընդ որում ըստ կարևորության չէ, այլ պարզապես, առաջինը տնտեսական աճի ցուցանիշներն են, երկրորդը ստվերի կրճատումը և երրորդ այն բարեփոխումները, որ Հայաստանի Հանրապետության կառավարությունը իրականացնում է։ Դրա համար կարող եմ բերել մի քանի օրինակներ, իհարկե հարգելի գործընկերներ, շատ տվյալներ, որոնք հիմա պիտի ներկայացնեմ, արդեն իսկ նախկինում հրապարակելու առիթ ունեցել եմ տարբեր ֆորմատներով, բայց այս ֆորմատը պարտադրում է, որ բյուջեի ցուցանիշները նորից մանրամասն մենք արձանագրենք։ Տեսեք, բարեփոխումների և ստվերի կրճատման և տնտեսական աճի մի այսպիսի օրինակ։ Չնայած եկամտային հարկի դրույքաչափի շարունակական նվազմանը, հիշում եք, որ մենք միասին եկամտային հարկը Հայաստանի Հանրապետությունում էականորեն նվազեցրել ենք և նվազեցումը շարունակվում է, և 2021 թվականին 22% էր, 2022 թվականին 21%։ Եվ 22 թվականի նախորդ տարվա համեմատ հավաքագրվել է 63.5 միլիարդ դրամով ավելի եկամտային հարկ, ընդհանուր առմամբ 522 միլիարդ դրամ, իսկ 2018 թվականի համեմատ, երբ գործել է երաստիճան հարկային դրույքաչափ 23%, 36% և 26-ից 36%, 181.2 միլիարդ դրամով ավել կամ 53%-ով ավել եկամտային հարկ ենք մենք հավաքագրել։ Այսինքն, հարկերը իջեցրինք,
բայց եկամտային հարկի հավաքագրումները 53%-ով ավելացել են։ Մեկ այդպիսի օրինակ, եւս մեկ օրինակ, 2021-22 թվականներին, ինչպես գիտեք, կառավարությունը 21.8% բաժնեմած ձեռք բերեց Զանգեզուրի պղնձամոլիբդենային կոմբինատում, եւ այս հանգամանքի բերումով 21 թվականից կառավարությունը մասնակցում է կոմբինատի կառավարման։ Իհարկե կոմբինատը միշտ էլ Հայաստանի Հանրապետության խոշոր հարկ վճարողների տասնյակում է եղել, բայց 2022 թվականին Զանգեզուրի պղնձամոլիբդենային կոմբինատը վճարել է պատմական աննախադեպ բարձր թվով հարկեր, 145 միլիարդ 636 միլիոն դրամ։ Որպեսզի պատկերացնեք, թե սա ինչ ցուցանիշ է, ասեմ հետևյալը. 2022 թվականին վճարված հարկերը շուրջ 7 միլիարդ դրամով ավել է, քան 2012, 13, 14, 15, 16, 17 թվականներին ԶՊՄԿ-ի վճարված բոլոր հարկերը միասին վերցրած։ Այսինքն 12 թվին ամբողջը, 13 թվին ամբողջը, 14 թվին ամբողջը, 15 թվին ամբողջը, 16 թվին ամբողջը, 17 թվին ամբողջը 7 միլիարդ դրամով ավելի պակաս է, քան միայն 2022 թվականին վճարված հարկեր։ Սա, կարծում եմ, շատ խոսուն ցուցանիշ է։ Այս իմաստով շատ խոսուն են նաև 2023 թվականի ապրիլին վճարված շահութահարկի տվյալները։ Ինչպես տեղյակեք, ապրիլին շահութահարկի վճարման ժամկետն է եւ վճարվում է նախորդ տարվա շահութահարկը, այսինքն ոչ թե այդ ժամանակ է վճարում, վերջին ժամկետը ապրիլին է եւ ավարտվում է շրջափուլը դրանով, եւ 2023 թվականի ապրիլին, որը 2022 թվականի շահութահարկի ավարտական փուլն է, վճարվել է 165 միլիարդ դրամ շահութահարկ, որը նույնպես պատմական ռեկորդ է։ 2022 թվականի ապրիլ ամսվա ընթացքում հարկ վճարողները վճարել են 98.4 միլիարդ դրամ շահութահարկ։ Սա 22-ին են վճարել 21-ի շահութահարկից, իսկ 2018 թվականի ապրիլին 36.7 միլիարդ դրամ շահութահարկ։ Ну, ասեմ, որ շահութահարկի առյուծի բաժինը հիմնականում վճարվում է ապրիլին, որովհետև մարդիկ չեն ուզում իրենց շրջանառու միջոցները վախանեն շրջանառությունից եւ վերջին ամսում են վճարում։ Եվ ըստ այդմ 2023 թվականի ապրիլ ամսվա շահութահարկի ցուցանիշը 2022 թվականի ապրիլ ամսվա շահութահարկի ցուցանիշից ավել է 62.1 միլիարդ դրամով կամ 63.1%-ով։ Իսկ 2018 թվականի ապրիլ ամսվա շահութահարկի ցուցանիշը ավել է 123.8 միլիարդ դրամով կամ 337.3%-ով։ Այսինքն սա երկու բան է նշանակում, որ 330%-ով մոտավորապես մեր բիզնեսը 22 թվականին ավել շահույթ է ստացել եւ կամ ավել շահութահարկ է վճարել։ Այս դեպքում կարծում եմ երկուսն էլ տեղ ունեն, եւ կարծում եմ, որ եթե մենք մեր տնտեսության բիզնեսի ներկայացուցիչների հետ խոսենք, կասեն, որ նրանք իսկապես 2022 թվականի շահույթները աննախադեպ են, բայց մյուս կողմից իհարկե ծերի կրճատումը եւ նաեւ ինստիտուցիոնալ բարեփոխումները, որոնք նպաստել են այս պրոցեսին, նույնպես կարևոր են։ Եվ քանի որ այս տարվա ապրիլի ցուցանիշներին անդրադարձա, իհարկե կապերը, այդ տվյալները փոխկապակցված են, պիտի ասեմ, որ 2023 թվականի ապրիլ ամսին ընդհանրապես հավաքագրվել է 296.8 միլիարդ դրամ հարկային եկամուտ, որը Հայաստանի պատմության ռեկորդային ցուցանիշ է բոլոր ամիսների, այդ թվում անցած տարիների ապրիլ ամիսների համեմատ։ Հայաստանի Հանրապետությունում երբեք մեկ ամսվա ընթացքում այդքան հարկային եկամուտ չի հավաքագրվել։ Օրինակ 2022 թվականի ապրիլին հավաքագրել էինք 231.3 միլիարդ դրամ, իսկ 2018 թվականի ապրիլին 126 միլիարդ դրամ։ 2023 թվականի ապրիլ ամսվա ցուցանիշը նախորդ տարվա ապրիլից ավել է
65.5 միլիարդ դրամով կամ 28.3%-ով, իսկ 2018 թվականի ցուցանիշի նկատմամբ 170 միլիարդ դրամով կամ 134.6%-ով։ Այսինքն 18 թվականի ապրիլը եւ 23 թվականի ապրիլին հարկային եկամուտները կրկնապատիկից ավելացել։ 2023 թվականի նաև առաջին 4 ամսվա հարկային եկամուտները նույնպես շատ հետաքրքիր պատկեր են իհայտ բերում, և առաջին 4 ամիսներին Հայաստանի Հանրապետության բյուջե ավելի շատ հարկային եկամուտ է հավաքագրվել այս տարվա 4 ամիսներին, քան 2000, 2001, 2002, 2003, 2004, 2005, 2006, 2007, 2008, 2009, 2010 թվականներին տարվա ընթացքում։ Այսինքն ոչ թե բոլորը միասին վերցրած, այսինքն մեր 4 ամսվա տվյալով, օրինակ, այս տարիների տարեկան բյուջեն ավելի քիչ է եղել, քան այս տարվա 4 ամսվա հարկային եկամուտները, որը ի դեպ համեմատելի է 2011 թվականի տարեկան բյուջեի նկատմամբ։ Եվ այս թվերը ավելի շատ պետք չի երևի մանրամասնել, բայց կարելի է պատկերացնել, որ 2000 թվականի տարեկան բյուջեի նկատմամբ շատ մեծ առավելություն ունի այս տարվա 4 ամիսների տվյալները։ Սա այս թվերը ինչի համար եմ ասում, էլի ցույց տալու համար, որ բարեփոխումները, ստվերի կրճատումը, տնտեսական ակտիվությունը իրար հետ սիներգիկ էներգիա են տալիս, և ուզում եմ նաև ընդգծել, որ էականորեն փոխվել է նաև իմ դիտարկմամբ խոշոր հարկատուների նկատմամբ վարվող հարկային քաղաքականությունը։ Էլի որպեսզի դինամիկայի մեծ ցույց տամ, 2023 թվականի հունվար-մարտ ժամանակահատվածում 2018 թվականի նույն ժամանակահատվածի համեմատությամբ առաջին 1000 խոշոր հարկատուններից հավաքագրվել է 113.4%-ով ավելի հարկ, այսինքն 18 թվականի առաջին 3 ամիսների համեմատ խոշոր հարկ վճարողները կրկնապատիկից ավելի հարկ են վճարել։ Սա կարևոր է, որպեսզի մենք տեսնենք, որ ոչ թե այսպես ասած փոքր տնտեսվարողներին մենք միայն հարկային դաշտ բերում, այլև նաև խոշորներին։ 2023 թվականի հունվար-մարտ ժամանակահատվածում 18 թվականի նույն ժամանակահատվածի համեմատությամբ առաջին խոշոր հարկատուններից հավաքագրվել է 91.6%-ով ավելի հարկ։ Այս էլ 1000 խոշոր հարկ վճարողների հետ կան ավելի խոշորները, ամենախոշորները, և նրանց պարագայում նույնպես համարյա կրկնապատկվել է նրանց վճարած հարկերը։ Իսկ էլի նույն ժամանակահատվածում 100 խոշոր հարկատուններից հավաքագրված հարկերի ընդհանուր գումարը կազմել է առաջին 1000 խոշոր հարկատուններից հավաքագրված ընդհանուր գումարի 55.7%-ը։ այսինքն 100-ը 1000-ի կեսից շատն է տվել գումարը։ Սա ինչով է կարևոր, ցույց տալու համար, որ ինչքան փոքր է հարկատուն թեկուս խոշորների մեջ, նրա տեսակարար քշիրը հարկերի հավաքագրման առումով էականորեն թեթևանում է, իհարկե բառից օրինական իմաստով։ Հարգելի գործընկերներ, ուրախ եմ արձանագրել նաև, որ առաջին եռամսյակում Հայաստանի Հանրապետությունում տնտեսական բարձր աճ է գրանցվել, որովհետև համախառն ներքին արդյունքի 12.1%-անոց աճ ունենք։ Սա ոչ թե տնտեսական ակտիվության ցուցանիշն է, սա արդեն հաշվարկված համախառն ներքին արդյունքի աճն է, որը 12.1% է, իսկ ապրիլ ամսի տնտեսական ակտիվության ցուցանիշը կազմել է 12.1%, որը էլի կարևոր ցուցանիշ է, իսկ գնաճը 3.2%։ Մենք տեսնում ենք գնաճի որոշակի կայունացում, և մեր այս պահի դրությամբ, ապրիլի դրությամբ գնաճը վերադարձել է բյուջեով կանխատեսված և նախատեսված ցուցանիշներին, և մենք հույս ունենք, որ այս դինամիկան կպահպանվի։ Վերադառնալով զուտ 2022 թվականի ցուցանիշներին, ընդգծեմ, որ
նախորդ տարի գործազրկությունը նվազել եւ կազմել է 13%, 2021 թվականի 15.5%-ի նկատմամբ, այսինքն 2.5%-ային կետով գործազրկությունը նվազել է մի տարվա ընթացքում, իսկ 18 թվի նկատմամբ արդեն նվազել է 6%-ային կետով, որովհետեւ 18 թվականին գործազրկությունը եղել է 19%, ընդ որում 2022 թվականի 3-րդ երամսյակում Հայաստանում գործազրկության մակարդակը կազմել է 11.6%, որը վերջին 14 տարիների ընթացքում ամենացածր ցուցանիշն է։ Դեկտեմբերին գրանցվել է աշխատատեղերի Հայաստանի պատմության բացարձակ ռեկորդ 704.000 գրանցված աշխատատեղ, բայց նաև ուրախ եմ արձանագրել, որ այս թիվը այլևս ակտուալ չէ, ինչու, որովհետև 2023 թվականի և մարտին և ապրիլին գրանցվել են աշխատատեղերի նոր ռեկորդներ, համապատասխանաբար 706.294 և 710.150. Սա ինչով է կարևոր նաև այս ցուցանիշը, որովհետև սովորաբար աշխատատեղերի պիկերը գրանցվում են ամեն տարվա սեպտեմբերին և դեկտեմբերին, և ըստ էության պատմության մեջ չի եղել, այսինքն ինքը աճում է, տարվա ընթացքում աճում են, պիկը գրանցվում է սեպտեմբերին և դեկտեմբերին, սովորաբար հունվարից էլի միջև սեպտեմբեր որոշակի անկում է գրանցվում և սեպտեմբերին նորից գրանցվում է, եթե պիտի գրանցվի նոր պիկը, սա նոր միտում է մեր տնտեսության մեջ, որ մենք մարտին և ապրիլին ունենում ենք նախորդ տարվա դեկտեմբերի նկատմամբ աշխատատեղերի աճ, ինչը նախկինում երբեք չի արձանագրվել, արձանագրվել է թերևս միայն 2022 թվականին։ Այսպիսով պիտի արձանագրենք, որ 2018 թվականի մայիսից ի վեր ամենավերջին տվյալներում Հայաստանում ստեղծվել է 162.161 աշխատատեղ, որը 18 թվականի ապրիլի ցուցանիշը գերազանցում է, մայիսի ցուցանիշը գերազանցում է 29.6%-ով։ 2022 թվականին միջին ամսական անվանական աշխատավարձը նախորդ տարվա նկատմամբ աճել է 15.5%-ով։ Սա շատ կարևոր ցուցանիշ է գնաճի պայմաններում, որովհետև հիշում եք, որ երբ որ և COVID-ը, և հետագայում 2022 թվականի հայտնի պրոցեսները սկսվեցին, ամենամեծ վտավախություններից մեկը հենց գնաճն էր, թե ինչքանով դա սոցիալական նեգատիվ ազդեցություն կունենա, բայց մենք տեսնում ենք, որ աշխատող մարդու համար մեր քաղաքականություններով մենք կարողացել ենք գնաճը ոչ միայն այսպես կոմպենսացնել, այլև աշխատավարձի աճ ապահովել, և ֆինանսների նախարարության տրամադրված տեղեկատվության համաձայն իրական աշխատավարձը աճել է 6.3%-ով։ Սա ինչ նշանակում։ Սա նշանակում է, որ եթե գնաճի ազդեցությունը զրոյացնենք, դնենք մի կողմ և տեսնենք ինչ աշխատավարձ է տեղի ունեցել, հենց դա աշխատավարձի իրական աճն է։ Այսինքն բացի գնաճը, որ մարդիկ իրենց ծախսերը սովորական անելով 8-6% ավելի գումար են ծախսել գնաճի բերումով, բացի սրանից ևս 6.3%-ով 2023 թվականին աշխատավարձի աճ է գրանցվել, ինչը շատ կարևոր ցուցանիշ է։ Նաև սա մեր սոցիալական քաղաքականության կարևոր բաղադրիչներից է, որտեղ գիտեք, սոցիալական քաղաքականություն ասելով մենք սովորաբար ավանդույթի ուժով հասկանում ենք նպաստ թոշակ, ինչը իհարկե կարևոր է, բայց կարծում եմ սոցիալական քաղաքականության կարևոր բաղադրիչ է նաև, թե աշխատող մարդու կյանքը ինչով է բարելավում, և եթե հիշում եք, մենք 2018 թվականին այդպես մի քաղաքականություն որդեգրեցինք, որը կարգախոսային ֆորմատով ներկայացնում ենք հետևյալ կերպ. հաղթարենք աղքատություն աշխատանքով, այսինքն սոցիալական պրոբլեմների հաղթարման մեր բանաձևը աշխատանքն է։ Իհարկե դա չի վերաբերվում կամ մասամբ է վերաբերվում կենսաթոշակառուներին, իսկ ընդհանուր առմամբ նաև սոցիալական ոլորտում մեր քաղաքականությունները լինելու են հետևյալ կերպ, բարեփոխվելու են հետևյալ տրամաբանությամբ. Եթե մարդը աշխատունակ է և շուկայում կա աշխատանք, ինչու պետք է պետությունը նրան վճարի սոցիալական նպաստ, մանավանդ որ մենք տեսնում ենք, օրինակ,
Iarcă șapte ce ne depăcere, băieți, e depăcere ca. Ornac, menca asta nu caru în cunoaie al dep, iar for martă unii bânăcaran, vor esorva șucaia ca în arjecov, caru ca arjenal, iere caul hazar dolar, hing caul hazar dolar, băieți, inca pe tuțunit stanma napa. Sa vor vetra un banuțan meci, ce mă tnu. Sunt gentadrenc, ies mi IPC vicea ca gruțun, jamaraki în arele, Եվ ասել եմ, օրինակ, Երևանի Մաշտոցի պողոտայում սեփական բնակարան ունեցող մարդ կա Հայաստանի Հանրապետությունում, որ սոցիալական նպաստ է ստանում։ Եվ պարզվել է, որ կա։ Եվ սա իհարկե մի հարց է, որին մենք պետք է անդրադառնանք։ Կամ մարդիկ կան, որ 26,000 դրամ նպաստ են ստանում, կամ 30,000 դրամ, եւ ասենք ամսական 400,000 վարկեն փակում։ Ամեն ամիս բանկերին վճարում են 200,000, 400,000, դեպք ունենք 700,000 դրամ, ամիս վարկա փակում, բայց պետության ասում են 30,000 դրամ աջակցություն եւ սոցիալական այլ աջակցություն տրամադրեք։ Ես նկատի ունեմ սոցիալական քաղաքականության առումով, մեր պատկերացումները որոշակիորեն պետք է փոխվեն։ Եվ սոցիալական քաղաքականություն ասելով մենք պիտի նկատի չունենանք միայն թոշակները եւ նպաստները, չնայած թոշակներին անդրադարձ հիմա կունենա։ Շատ կարեւոր ուղղություն է, որ 2022 թվականի ընթացքում ֆիզիկական անձանց հիպոթեքային վարկի տոկոսների գծով վերադարձվել է 36.5 միլիարդ դրամ եկամտային հարկ, որը 2018 թվականի ցուցանիշը գերազանցում է 31.8 միլիարդ դրամով կամ 680%։ Հարգելի գործընկերներ, այստեղ մի շատ կարևոր նրբություն կա, որը մենք պետք է հաշվի առնենք։ Հիմա մենք ամեն ամիս նաև եկամտային հարկից վերադարձներ ենք իրականացնում քաղաքացիներին։ Հիպոթեքային վարկի գծով, նաև այլ մի քանի ծախսերի գծով այս գումարները մենք չենք հաշվառում որպես պետական բյուջեի եկամուտ։ Այսինքն, երբ որ ես ներկայացնում եմ եկամուտները, այս թիվը հանած, այդ թիվը վերադարձնում ենք, տակը ինչ մնում է, դա ենք համարում մենք պետական բյուջեի եկամուտ։ Այսինքն, այն բոլոր ցուցանիշները, որ ես ասացի, բոլոր վերադարձները հանած, որոնք մնացել են կառավարության ձեռքի տակ ծախսեր իրականացնելու համար։ Ուրեմն, հիպոթեքային վարկի գծով շահառուների թիվը 2022 թվականին կազմել է 29,197 անձ, որը 2018 թվականի ցուցանիշը գերազանցել է 25,176 անձով կամ 626%։ Սա նշանակում է, որ 2018 թվականից հետո մոտ 25,176 ընտանիք նոր բնակարան է ձեռք բերել նորակառույց շենքում։ Այս ցուցանիշները ինչու մենք, այսպես ասած, մի տարվա կտրվածքով չենք նայում, որովհետև գիտեք, որ բնակարանի ձեռքբերման այս գործընթացը ինքը երկար տարիների process է, կապված հիպոթեքային վարկի ժամկետներից, բայց մենք այս դինամիկան կարծում եմ շատ բանի մասին է ասում, եւ պիտի արձանագրեմ նաեւ, որ նորից արձանագրեմ, որ այսօր Հայաստանի Հանրապետությունում շինարարության ամենատարբեր փուլերում է գտնվում 55,000 բնակարան։ Այսօր Հայաստանի Հանրապետությունում 55,000 բնակարան, մեկը նախագծման փուլում է, մյուսը կառուցման փուլում է, մյուսը արդեն վերջին հարդարման աշխատանքներն են իրականացվում սեփականատերերին հասնելու համար, եւ սա կարծում եմ եւ սոցիալական, եւ տնտեսական, եւ նույնիսկ քաղաքական շատ կարեւոր ցուցանիշ է, որովհետեւ կառավարության զեկույցի քննարկման ժամանակ առիթ ունեցել եմ ասելու, սա նշանակում է, որ մարդիկ հավատով, լավատեսությամբ են, լավատեսություն ունեն Հայաստանի ապագայի նկատմամբ։ Այլապես, այսքան միլիարդների ներդրում բնակարանաշինության ոլորտում որևէ այլ մեկնաբանություն չունի։ Հարգելի գործընկերներ, Հայաստանի Հանրապետությունում մշտապես շատ կարևոր եւ զգայուն թեմա է պետական պարտքի հարցը, որովհետեւ դուք գիտեք, որ ժամանակ առ ժամանակ այսպես շատ մեծ ահազանգեր են հնչում, որ վայ, Հայաստանի պետական պարտքը ավելացավ, բայց ինչ ա լինելու մեր վերջը։ Եվ ուզում եմ ասել, որ մենք պարտքի կառավարման ռազմավարություն ունեինք եւ ունենք, եւ կառավարության ծրագրով նաեւ մենք արձանագրել ենք, որ մինչեւ 2026 թվականը
Պարտքը պարտքի ցուցանիշը ՀՆԱ-ի նկատմամբ 60%-ից ցածր լինելու դեպքում մենք գոհ կլինենք, բայց ըստ էության այս ցուցանիշը մենք գնահատում ենք իրականացնել ենք առաջանցիկ, որովհետև 22 թվականի արդյունքներով պարտք ՀՆԱ ցուցանիշը կազմում է 46.7%, այսինքն մենք մեր ՀՆԱ-ի 46.7%-ով պարտք ունենք, եւ ներքին եւ արտաքին պետական պարտքի մասին է խոսքը։ 2017 թվականին այդ ցուցանիշը եղել է 58.9%։ Եվ ես ուզում եմ արձանագրել հետեւյալը, որ պարտքի գնահատման առումով, այո, նոմինալ պարտքը մեծացել է եւ ընդ որում մեծացել է նաև հասկանալի պատճառներով, անխուսափելիորեն, որտեղ օրինակ մենք վարկային ծրագրեր ունենք, նույն հյուսիս հարավ եւ այլն, որոնք իրականացնում են, որոնք ի սկզբանե պլանավորված է եղել իրականացնել արտաքին ռեսուրսների հաշվին, եւ նաեւ COVID-ի կառավարումը շատ մեծ ռեսուրսներ է տարել Հայաստանի Հանրապետությունից եւ արտաքին պարտքային ժամանակ նույնպես մեծացել է, բայց հետևյալը նաև ասեմ, պարտք ասելով մենք նկատի ունենք վարկային բեռը, բայց եկեք հարցին նայենք հակառակ տրամաբանությամբ, եթե որևէ մի ընտանիքի բարեկեցությունը աճում է, օրինակ իրենք սկսում են ավելի շատ եկամուտներ ստանալ, նրանց պարտքային բեռը ավելանում է, թե պակասում է, այսօր սովորաբար մեծ մասամբ ավելանում է, որովհետև մարդիկ, երբ որ հնարավորություններ են ավելանում, նրանք նախընտրում են ավելի մեծացնել իրենց բարեկեցության մակարդակը, եւ այս առումով կարծում եմ շատ կարեւոր է արձանագրել նաեւ, որ ըստ էության շատ վաղուց Հայաստանի Հանրապետությունում, եթե չեմ սխալվում, մենք այդ պրակտիկան հիմա էլ ունենք, մենք պարտքը ծախսում ենք միայն կապիտալ նպատակներով, եւ մենք օրինակ ընդհանրացիկ ծախսեր իրականացնելու համար պարտք չենք վերցնում, ասենք օրինակ աշխատավարձ բարձրացնելու համար մենք պարտք չենք վերցնում, թոշակ բարձրացնելու համար մենք պարտք չենք վերցնում, ինչու, որովհետև տեսեք, ընդհանրացիկ այդ ծախսերը հետևյալն են, երբ որ մի անգամ դու այդ պարտքը ծախսը ստանձնեցիր, ինքը արդեն հավերժ մնաց, ինքը սովորաբար ավելացման ուղղությամբ պետք է գնա, որովհետև պակասացման ուղղությամբ այդ նշանակում է, որ սոցիալական իրադրությունը որոշակիորեն վատթարացնելու ճանապարհով են գնում։ Եվ ահա, պարտքերը մի կողմ, եւ հիշեք, որ աշխատավարձերի բարձրացման համար մենք պարտք չենք վերցնում, այսինքն պարտքի գումար միայն սեփական եկամուտներն ենք օգտագործում, եւ պետք է արձանագրեմ, որ 2022 թվականը եղել է աշխատավարձերի բարձրացման ռազմավարական աշխատավարձերի բարձրացման տարի, եւ ուզում եմ ընդգծել, որ 2022 թվականի հունվարի 1-ից բարձրացավ գիտնականների աշխատավարձերը, սա իհարկե մեր գործընկերները եւ ֆինանսների նախարարությունը եւ ընդհանրապես ֆինանսական ոլորտի մասնագետները սա կապիտալ ծախս չեն համարում որպես բյուջետային տող, բայց սա կապիտալ ներդրում է Հայաստանի Հանրապետության զարգացման գործում, որտեղ սրանով առաջին մենք խթանում ենք գիտության զարգացումը եւ նաեւ գիտության ոլորտի գրավչությունը։ Ես ուզում եմ ցուցանիշներ ներկայացնել, օրինակ 2022 թվականին մենք գիտության ոլորտում ընդ որում բարձրացել են պետական ենթակայության բոլոր գիտական հիմնարկների բոլոր այն աշխատողների աշխատավարձերը, ովքեր անցել են ատեստավորում։ Սա շատ կարևոր հանգամանք է, մենք ընդհանրապես որոշել ենք աշխատավարձի ինքնաբերաբար բարձրացման քաղաքականությունից հրաժարվել, որովհետև երբ որ ամեն անգամ աշխատավարձ է բարձրանում, մենք պետք է պետությունը, կառավարությունը պետք է հավաստիանա մասնագետի որակավորման մեջ, հակառակ դեպքում մենք կունենանք ծախսեր եւ չենք ունենա արդյուն։ Եվ ահա, գիտության ոլորտում մասնավորապես լաբորանտի աշխատավարձը աճել է 52%-ով, ավագ լաբորանտի աշխատավարձը աճել է 45%-ով, կրտսեր գիտաշխատողի աշխատավարձը աճել է 40%-ով, գիտաշխատողի աշխատավարձը 66%-ով, ավագ գիտաշխատողի աշխատավարձը 102%-ով, առաջատար գիտաշխատողի աշխատավարձը 119%-ով,
Գլխավոր գիտաշխատողի աշխատավարձը 166%-ով, գիտական խմբի ղեկավարի աշխատավարձը 78%-ով, գիտական ստորաբաժանման ղեկավարի աշխատավարձը 148%-ով. Ընդ որում ես ուզում եմ ընդգծել, որ արդեն իսկ ընդունված բյուջետային ծրագրով այս պրոցեսը շարունակվելու է մինչև 2025 թվականը, եւ գիտության ոլորտում աշխատավարձի նվազագույն բարձրացումը, որ մենք ունենալու ենք 25 թվականին, լինելու է 105%. Այսինքն առնվազն գիտնականների աշխատավարձը կրկնապատվում է, իսկ առավելագույնը 300%. Ասենք օրինակ գլխավոր գիտաշխատողի աշխատավարձը, որ այս տարի արդեն ավելացել է 166%-ով, 2025 թվականին 21-ի նկատմամբ աճը լինելու է 300%. Կարծում եմ, որ սա չափազանց, այո, 4 անգամ աշխատավարձը բարձրացնել է։ Հաջորդ ռազմավարական ներդրումը, որը շատ էական նշանակություն ունի մեր երկրի զարգացման գործում, ուսուցիչների աշխատավարձի բարձրացումն է կամավոր ատեստավորման միջոցով։ Սա նույնպես ռազմավարական ուղղություն է։ Ես ուզում եմ նաև մեր փորձով կիսվել, այստեղ 2019 թվականին մենք ինչ արեցինք, բռնեցինք եւ բոլոր ուսուցիչների աշխատավարձը կարծեմ 10%-ով բարձրացրինք։ Բայց մենք հետո տեսանք, որ մենք այո, ծախսանում ենք, բայց արդյունքը մեզ համար տեսանելի եւ շոշափելի չէ։ Այդ է պատճառը, որ որոշեցինք կամավոր ատեստավորման ծրագրով իրականացնել ուսուցիչների աշխատավարձի բարձրացումը։ Մենք, այսպես ենք ասում, հիմա կառավարությունը իր քայլն արել է, ուսուցիչներն են որոշում իրենց աշխատավարձը բարձրանա թե չբարձրանա, եւ եթե բարձրանա, ինչքանով բարձրանա։ Ուզում եմ հիշեցնել, որ ուսուցիչների կամավոր ատեստավորում անցած ուսուցիչների աշխատավարձի դրույքաչափը ըստ էության արդեն իսկ կրկնապատկվում է, ովքեր կամավոր ատեստավորում են անցնում 120,000-ի փոխարեն 200,000 դրամից ավել։ Բայց հիմա ուզում եմ ասել, որ այսօր ուրախությամբ եւ հպարտությամբ ուզում եմ արձանագրել, որ այսօր Հայաստանում կա 30 ուսուցիչ, որը ստանում է 400,000 դրամից ավելի աշխատավարձ։ Այսինքն, այս մարդիկ նախկինում ստանում էին, ասենք, 170,000 դրամ, եւ նրանց աշխատավարձը, ճիշտ եմ ասում, մոտավորապես նրանց աշխատավարձը կրկնապատիկից ավելացել է։ 120 ուսուցիչ կա, որը 350,000 դրամից ավել աշխատավարձ է ստանում։ 288 ուսուցիչ կա, ով 300,000 դրամից ավել աշխատավարձ է ստանում։ Ընդհանուր առմամբ 1565 կամավոր ատեստավորված եւ բարձր ստացող ուսուցիչներ ունենք, որոնցից 28%-ը ստանում է 300,000 դրամից բարձր։ Ինչի են մնացածը կամավոր ատեստավորվածները ստանում ավելի ցածր, իրենք են այդպես որոշել, որովհետեւ իրենք կարող են որոշել իդեպ հաջորդ փուլերում ավելի բարձր աշխատավարձ ստանալ։ Իմիջիայլոց ուզում եմ ասել, որ 1565 ուսուցիչները, որոնք անցել են կամավոր ատեստավորում, մեր ուսուցիչների ընդհանուր թվի մոտավորապես 7%-ն է, ճիշտ եմ։ Ինչ կա, ես մի քիչ չափազանցրի նույնիսկ, 5.5%-ն է։ Այսինքն մեր ուսուցիչների 95%-ը մոտավորապես, 94.5%-ը դեռևս չի ատեստավորված, բայց սա էլ նորմալ մարդիկ մտավախություններ ունեն, պրոցեսա, որը գնում է, եւ մենք կամավոր ատեստավորման, եւ մենք շարունակելու ենք ամեն տարի այդ հնարավորությունը տալով, բայց նաեւ պիտի արձանագրենք, որ մի X պահից, ես չգիտեմ դա որ թիվը կլինի, բայց X պահից ատեստավորում չանցած ուսուցիչները այլևս դպրոցում աշխատելու հնարավորություն չեն ունենա։ Բայց ես ուզում եմ ասել նաև, որ այս կամավոր ատեստավորման գործընթացը նաև էականորեն ավելացնում է մանկավարժի մասնագիտության նկատմամբ երիտասարդության հետաքրքրություն։ Որովհետև եթե նախկինում մարդը պիտի որոշեր ուսուցիչ դառնալ, իմանալով, որ 150-200,000 դրամ աշխատավարձը այն առավելագույնն է, որ ինքը կարող է ստանալ, դա ուրիշ իրավիճակ է, եւ որ հիմա գիտեն, որ կարող են 400,000 դրամ եւ ավելի աշխատավարձ ստանալ, դա ուրիշ իրավիճակ է։ Ընդ որում մենք կարծում ենք, որ Հայաստանի Հանրապետությունում այս պրոցեսը պետք է շարունակաբար լինի։
Այս փուլը ավարտելուց հետո մենք կորոշենք, թե 5 տարին մեկ է ուսուցիչը էլի կամավորա տեստավորվելու եւ մասնագիտական որակավորումը վերահաստատելու եւ աշխատավարձը բարձրացնելու նպատակով դա անպայման կանի։ Ուզում եմ ուրախությամբ ընդգծել, որ նաեւ մենք արտադրության կրթության ոլորտում ենք այս ծրագիրը այս տարվանից սկսել։ Եվ արվեստի ոլորտում օրինակ դաշնամուրի եւ երաշխության տեսության ուսուցիչների կամավոր ատեստավորման գործընթաց նույնպես սկսել ենք, նաեւ սպորտի բնակավարում ազատ ոճի հունահռոբեական ըմբշամարտի ջուդոյի եւ սամբոյի մարզիչներին կամավոր ատեստավորում ենք իրականացնում։ Այստեղ մեր պրոբլեմը հետեւյալն էր, գիտեք, որ այս հիմնարկությունները հիմնականում տեղական ինքնակառավարման մարմինների ենթակայության ներքո է եւ նրանք են վճարում աշխատավարձը, եւ մենք հետեւյալ մոդելը որդեգրեցինք, մենք պարզապես հրավիրում ենք այդ ուսուցիչներին կամավոր ատեստավորման եւ ատեստավորման արդյունքներից կախված նրանց պարզապես ֆիքսված հավելավճար կվճարենք։ Նրանք, ովքեր հանձնում են ատեստավորումը 90-ից 100% ցուցանիշով, ամիսը 100,000 լրացուցիչ աշխատավարձ կստանան։ Ինչ եմ ասում լրացուցիչ, որովհետև տարբեր համայնքներում աշխատավարձերը տարբեր են, այսինքն ֆիքսված չէ, եւ 80-ից 89% արդյունք ցուցաբերելու դեպքում 80,000 դրամ մաքուր լրավճար կստանան եւ 70-ից 79% տոկոսի պարագայում 60,000 դրամ լրավճար կստանան։ Նաև ոլորտի, քանի որ սպորտին անդրադարձանք, ուզում ենք հիշեցնել նաև, որ 2022 թվականը բացառիկ էր նաև սպորտի առումով, որովհետև Եվրոպայի եւ աշխարհի մեծահասակների երիտասարդների պատանիների առաջնություններում 19 մարզաձևերի մարզիկներ նվաճել են 307 մեդալ, այդ թվում 104 որոշակի, 70 արծաթե եւ 133 բրոնզ, որը պատմական լավագույն ցուցանիշն է, որում նախորդ լավագույն ցուցանիշը, որը գրանցվել է 2019 թվականին, 19 թվականին գերազանցել է 30%-ով։ Հիմա ի՞նչ կապ ունի սա պետական բյուջեի կատարման հաշվետվության հետ։ Իսկ կապը ուղղակի է, որովհետև գիտեք, որ մենք նաև սպորտի ոլորտում նոր քաղաքականություն ենք որդեգրել, և բոլոր այն մարզիկներին, ովքեր արդեն առաջին ցուցանիշներն են, հաջողություններն են ունենում, կառավարությունը ուղեկցում է եւ նրանց տարբեր հոդվածներով տարբեր աջակցություններ է ցուցաբերում։ Եվ ես ուզում եմ նաեւ այս տարվա ցուցանիշները, իհարկե բոլորս գիտենք, բոլորիս մեծ բերկրանք է պատճառել, առանց տվյալներ անհատականացնելու հաջողություններ արձանագրած բոլորիդ հայտնի մարզիկների ցուցանիշներ եմ ուզում ներկայացնել։ Նրանցից երկու հոգի ամիսը կառավարությունից ստանում է 1 միլիոն դրամ լրավճար, 46 մարզիկ, բոլորիդ հայտնի մարզիկներից ամիսը 500,000-ից մինչև 1 միլիոն դրամ լրավճար, այսինքն աջակցություն կառավարության կողմից, 152 մարզիկ ամիսը 200,000 դրամից մինչև 500,000 դրամ լրավճար եւ կամ աջակցություն, եւ 134 մարզիկ մինչև 200,000 դրամ աջակցություն։ Այսինքն եթե որևէ մարզիկ, ասենք օրինակ, դառնում է պատանիների կամ պատանիների աշխարհի չեմպիոն կամ մրցանակակի, այդ պահից կառավարությունը բյուջեով նրանց աջակցում է, որպեսզի նրանք իսկապես կարողանան պրոֆեսիոնալ ձևով կենտրոնանալ սպորտի վրա։ Նաև ուզում եմ ասել, որ շատ էական է, եւ 2022 թվականի ընթացքում որոշումներ են կայացվել, նաև նախկինում են որոշումներ կայացվել մարզական ենթակառուցվածքների ստեղծման վերաբերյալ։ Դուք գիտեք, որ ընթացքի մեջ են Հրանտ Շահինյանի անվան մարմնամարզության մարզադպրոցի կառուցումը, Ալբերտ Ազարյանի անվան մարմնամարզության մարզադպրոցի կառուցումը Երևանում, Արթուր Ալեքսանյանի անվան մարզադպրոցի կառուցումը Գյումրիում, Արթուր Աբրահամի անվան բռնցքամարտի մարզադպրոցի կառուցումը Երևանում,
Խորեն Հովանիսյանի անվան ֆուտբոլի մարզադպրոցն է կառուցվել, որը պատրաստ է եւ առաջկայում նաեւ մենք կբացվի մարզադպրոցը։ Ուզում եմ ասել նաեւ, որ վերջերս ես հանձնարարական եմ տվել, որ Հայաստանում ամենամեծ եզդիաբնակ համայնքում Ալագյազում կառուցվի Ռոման եւ Մալխաս Ամոյանների անվան ըմբշամարտի մարզադպրոց, բայց նաեւ ուզում եմ ընդգծել, որ մարզային այցելությունների ընթացքում մենք ինչ ենք արձանագրում, տեսեք, օրինակ հասկանում եմ, որ մեր օրակարգերը այնքան ծանր եւ բազմազան են, որ մենք պրիմիտիվ բաներ կա չենք նկատում։ Օրինակ Հայաստանի համայնքների, արդեն խոշորացված համայնքների 70%-ում լողավազան չկա, որտեղ երեխաները կարողանան լողով զբաղվել։ Եվ ես արդեն հանձնարարական եմ տվել, որ մարզերում մենք սկսենք նաև մարզական կենտրոնների կառուցումը, որը նախատեսված լինի ոչ միայն երեխաների, այլև մեծահասակների համար, ֆիթնեսի համար եւ նաեւ սպորտի վերաբերյալ, այդպեսի արդեն կոնկրետ հանձնարարական տված է Եղեգնաձոր խոշորացված համայնքի վերաբերյալ, Բերդ խոշորացված համայնքի վերաբերյալ, եւ մենք այս գործընթացը անընդհատ շարունակենք։ Նաեւ ուզում եմ հիշեցնել, որ ֆուտբոլի ֆեդերացիայի նաև մենք գումար ենք հատկացրել, որպեսզի Մարտունիում, Երևանում, Իջևանում եւ Արտաշատում կառուցվեն ֆուտբոլի ակադեմիաներ։ Հիմա այս թեմաները իմ ընկալմամբ սրանք չեն վերաբերվում միայն ֆիզիկական կուլտուրային եւ սպորտին։ Սրանք ամեն ինչի մասին են։ Սրանք տնտեսության արդյունավետության մասին են, որովհետեւ ի վերջո աշխատուժ է ձևավորվում եւ աշխատուժ կա Հայաստանի Հանրապետությունում, որի արտադրողականությունը կախված է նաեւ նրա ֆիզիկական վիճակից, ֆիզիկական առողջությունից։ Մենք նաեւ սա արտաքին անվտանգության թեմա է, որովհետեւ ի վերջո այս մարզասրահներում պարապում, կամ եթե գոյություն չունեն այդ մարզասրահները, չեն պարապում մեր ապագա զինվորները, որոնք ժամկետային կամ պայմանագրային զինծառայության մեջ պիտի լինեն։ Ընդհանրապես այդ թեմաներով շատ ընդունված չխոսել, բայց նրանք, ովքեր թեմայի հետ գաղտնի նյութ է իհարկե, առնչվում են, գիտեն, որ երբ որ մենք տեսնում ենք, թե մեր ժամկետային զորակոչի ենթակա զորակոչիկների քանի տոկոսը առողջական պրոբլեմներ ունի, դա ուղղակի աներևակայելի է։ Իհարկե պարզ է, որ այդտեղ պետք է ենթադրել, որ կոռուպցիայի մի ցուցանիշ կա, որտեղ ինչ-որ մարդիկ այդ թվի մեջ երևում են, բայց դա կարող է լինել ընդհանուր պատկերի վրա, դա ազդեցություն չունի, որտեղ իրոք մարդիկ ունեն լուրջ առողջական պրոբլեմներ, եւ այդ առողջական պրոբլեմները գալիս են ֆիզիկական կուլտուրայով եւ սպորտով չպարապելու, չզբաղվելու արդյունքում, դպրոցներում տաքսնուն չստանալու արդյունքում։ Ես ուրախ եմ արձանագրել, որ մենք հիմա արդեն ըստ էության համատարած իրականացնում ենք տաքսնուն դպրոցներում ծրագիրը, ամբողջ բացի Երևանից, հա Տիկին Անդրեասյան, բացի Երևանից մարզերում իրականացնում ենք տաքսնուն դպրոցականներին, որը կրցեր դպրոցում է իրականացվում եւ որը նույնպես շատ կարեւոր է այս առումով։ Հարգելի գործընկերներ, մեր 300 դպրոց 500 մանկապարտեզ ծրագիրը ընթանում է եւ իհարկե հիմա լայն թափով աշխատանքներ են ստանում։ Ուզում եմ տեղեկացնել, որ այդ իրականացման աշխատանքները համակարգում է փոխվարչապետ Տիգրան Խաչատրյանը, եւ մենք վերջերս այս թեմայով նրա հետ աշխատանքային քննարկում ենք ունեցել, եւ մենք արդեն ունենք պատկերացում եւ կոնկրետ պլան, թե ինչպես ենք իրագործելու մինչեւ 2026 թվական այդ ծրագիրը։ Իհարկե պետք է ասեմ, որ ծրագրի հետ կապված ամեն ինչ չէ պարզ եւ հարթ, որովհետեւ օրինակ մենք ասել ենք 500-300 դպրոց կառուցել, վերակառուցել հիմնանորոգել, հիմա այդտեղ նրբություններ կան, օրինակ նրբություն կա, որ ենթադրենք
դպրոցը այն հատվածում, որ գործում է, հիմնանորոգված է, կահավորված է եւ օրինակ ունի մարզասրահ, նորմալ մարզական ենթակառուցվածքներ կամ լաբորատորիաներ եւ այլն։ Մենք անդադ այդ ընտրանքի առաջ ենք նման դպրոցները ներառենք այս 300-ի մեջ, թե չներառենք այս 300-ի մեջ, բայց դա տեխնիկական կազմակերպչական հարց է։ Մեր ամենամեծ մտավախություններից մեկը այն է, որ ինչքանով մասնավոր հատվածը կկարողանա այս ծրագիրը իրականացնել, որտեվ կառավարությունը, այսպես ասած, տալիս է գաղափարը եւ փողը, մնացած ամբողջը իրականացնում է մասնավոր հատվածը եւ մրցույթներով մենք պետք է իրականացնենք եւ մենք մտավախություններ ունենք, թե ինչքանով Հայաստանում աշխատող շինարարական ընկերությունները, հաշվի առնելով, որ նաև մասնավոր հատվածում է շատ մեծ շինարարական գործընթաց տեղի ունենում, ինչքանով նրանք կկարողանան այս ծրագիրը իրականացնել, բայց մենք պետք է ոլորտին քաջալերենք նոր ներդրումներ իրականացնելու առումով նաև, եւ այդ նոր ներդրումները իրականացնելը խթանում ենք նաև արտադրողականության բարձրացման ուղղված մեր ծրագրերով, մասնավորապես լիզինգի մեր հայտնի ծրագրով, որը հետևյալի մասին է, որ եթե ընկերությունները, օրինակ այդ թվում շինարարական տեխնիկա են առնում կամ տարբեր սարքավորումներ, պետությունը զրոյացնում է նրանց տոկոսադրույքը, այսինքն բանկից վարկ են վերցնում, գնում են ձեռք են բերում շին տեխնիկա, արտադրական արդյունաբերական տեխնիկա, որը պայման կա, որը պարտադիր պետք է լինի նոր, բացարձակ չօգտագործված, եւ ահա այդ պայմաններում կառավարությունը բանկային տոկոսը զրոյացնում է, տոկոսը վճարում է կառավարությունը, մայր գումարը վճարում է արդեն համապատասխան ընկերությունը։ Եվ հարգելի գործընկերներ, նաև արձանագրեմ, որ 2022 թվականի ընթացքում էականորեն աճել են նաև կապիտալ ծախսերը, և 2022 թվականին կապիտալ ծախսերը եղել են 150 ներողություն եմ խնդրում, 2017 թվականի համեմատ ավել են եղել 150 միլիարդ դրամով կամ 163%-ով։ Այսինքն մենք 2017 թվականի համեմատ 3 անգամ շուրջ ավելի կապիտալ ծախսեր ենք արել։ Ինչա կապիտալ ծախսը? Կապիտալ ծախսը ճանապարհներ են, օրինակ, եւ 2022 թվականին մենք ավելի քան 500 կիլոմետր ճանապարհ ենք հիմնանորոգել կամ միջին նորոգման ենթարկել, դրանք դպրոցներ են, դրանք ոռոգման ենթակառուցվածքներ են, բժշկական կենտրոններ են, ինչպես 300 դպրոց 500 մանկապարտեզ, նաև առողջապահության ոլորտում մենք 50 բժշկական հաստատություն կառուցելու ծրագիր ունենք, եւ այդ ծրագիրը ընթացքի մեջ է, եւ նաեւ ուզում եմ հետեւյալը ասել, որ շատ կարեւոր ցուցանիշ է, ընդհանուր առմամբ եւ սուբվենցիոն եւ ոչ սուբվենցիոն ծրագրերով մենք 2022 թվականին 145 միլիարդ դրամ, այսինքն շուրջ 335 միլիոն ներդրում ենք արել Հայաստանի Հանրապետության մարզերում մի տարվա ընթացքում։ Սա շատ կարևոր է տարածքային համաչափ զարգացման տեսակետից, իսկ 2018 թվականից մինչև 2022 թվականը մարզերում կառավարությունը ներդրել է 561 միլիարդ դրամ կամ 1.2 միլիարդ դոլար մարզերում, եւ սա չափազանց կարևոր ցուցանիշ է, որպեսզի մենք տարածքային համաչափ զարգացումը ապահովենք, ընդ որում ես կարծում եմ պատեհ է, որ մենք այդ ցուցանիշները հրապարակենք, իհարկե նաեւ որոշակի անհամաչափություն էլ կա, բայց այնուամենայնիվ կարծում եմ էական է։ Օրինակ մարզերից մենք ամենամեծ ներդրումները արել ենք Սյունիքի մարզում, 2018 թվականից մինչև հիմա 103 միլիարդ 590 միլիոնի դրամի ներդրումներ ենք արել։ Ինչով է, ինչի մասին են այդ ներդրումները? Դրանք ճանապարհներ են, դրանք դպրոցներ են, դրանք մանկապարտեզներ են, դրանք ոռոգման ենթակառուցվածքներ են եւ այլն, եւ այդպես շարունակ։ Հաջորդը Արարատի մարզն է, 76 միլիարդ դրամի ներդրումներ ենք արել, Լորվա մարզում 71 միլիարդ դրամի ներդրումներ ենք իրականացրել, Արմավիրի մարզում 29 միլիարդ դրամ, հիշեք, որ Արմավիրի մարզը ճիշտ է բնակության ամենամեծ մարզն է, բայց տարածքով ամենափոքր մարզն է,
Գեղարքունիքի մարզում 65 միլիարդ դրամ, Կոտայքում 35 միլիարդ դրամ, Շիրակում 51 միլիարդ դրամ, Վայոցձորում 32 միլիարդ դրամ, Վայոցձորն է բնակությամբ ամենաքիչն է, եթե չեմ սխալվում, Տավուշում 29 միլիարդ դրամ, բայց նաև կարևոր է արձանագրել, որ մենք մարզերի հետ աշխատելով, կապիտալ ներդրումներով մայրաքաղաքի մասին նույնպես չենք մոռացել, եւ 2018 թվականից մինչեւ 2022 թվականը իրականացրել ենք 78 միլիարդ 647 միլիոն դրամի կապիտալ ներդրում Երևան մայրաքաղաքում, եւ շատ ուրախ եմ, որ նաեւ այդ ներդրումը էականորեն տեսանելի է. Ես օրինակ նոր տրանսպորտային միջոցները, որոնք մայրաքաղաքում մեր քաղաքացիներին ամենուր սպասարկում են, ավտոբուսներ եւ այլն, ճանապարհներ, լուսավորություն եւ այլն, եւ այսպես շարունակ։ Հարգելի գործընկերներ, շարունակելով աշխատավարձերի բարձրացման թեման ըստ էության, ճիշտ է, հիմա պետք է դա գործնականում իրագործվի, բայց նաեւ որոշումները կայացվել են 2022 թվականին, և զինվորականների աշխատավարձի բարձրացման գործընթացն է սկսում էլի կամավոր ատեստավորման բերումով, և սկզբունքը հետևյալն է, մենք որ մեր առաջարկած սկզբունքը հետևյալն է, որ աշխատավարձը առնվազն պետք է կրկնապատկվի։ Հիմա մենք, բայց այնուամենայնիվ այս ծրագիրը մենք նաև մեր զինվորականների հետ խոսելով որոշակի բարեփոխումներ իրականացրեցինք, փոփոխությունների ենթարկեցինք, այն ժամանակ մենք մի սանդղակ էինք դրել, ասում էինք, ով այս սանդղակը անցնում է կամավորատեստավորմամբ, ընդ որում մարտական պատրաստության, տակտիկական և այլն, այսինքն դա ծրագիր է, այդ ծրագրով ասում է աշխատավարձը կրկնապատկվում է առնվազն, և կամ անցնում է, կամ չի անցնում։ Մեր հարգելի զինվորականները մտավախություն հայտնեցին, որ չհաղթահարողների տոկոսը կարող է մեծ լինել, և դա որոշակի ֆրուստրացիայի էֆեկտ կարող է ունենալ, և մենք որոշեցինք, որ երաստիճան համակարգ ունենանք, մի դեպքում աշխատավարձը կբարձանա, կկրկնապատկվի, եթե ատեստացիան անցնում են 70% ցուցանիշով, համապատասխանաբար նրանց աշխատավարձը կավելանա մոտավորապես 50-ից 70%-ով, և եթե բավարար գնահատական է, էլի կավելանա, բայց ավելի համեստ չափով, բայց ինչը չի նշանակում, իրանք հաջորդ փուլում կարող են ավելի լավ ցուցանիշ ունենալ և աշխատավարձը բարձրանալ։ Նաև ուզում եմ, քանի որ շատ քննարկվում է դա, ուզում եմ ասել, որ առնվազն առաջիկա մի քանի տարիներին կամավոր ատեստավորում չանցածները պարզապես կշարունակեն ծառայել նախկինում ունեցած աշխատավարձով, և նրանց ծառայության պայմանագիրը այդ փաստի բերումով չի խզվի, բայց հետագայում մենք միջնաժամկետում պիտի նաև արձանագրենք, որ միայն ահա այդ որակական չափանիշներին համապատասխանող զինվորականներ պետք է ծառայեն մեր զինված ուժերում, մեր բանակում։ Նույն գործընթացը, մոտավորապես նույն գործընթացը տեղի կունենա նաև ազգային անվտանգության ծառայությունում, նույն գործընթացը տեղի կունենա նաև ոստիկանությունում, նույն գործընթացը տեղի կունենա պետական պահպանության ծառայությունում, այսինքն մեր ուժային կառույցներում այս հարցը մենք ըստ էության էականորեն կլուծենք։ Հարգելի գործընկերներ, մեկնարկել է և ընդանում է բանակի բարեփոխումների գործընթացը, որը ես համոզված եմ, որ սերտորեն քննարկում է նաև խորհրդանական գործընկերների հետ, ոստիկանության բարեփոխումները կարծում եմ տեսանելի են բոլորին, այս տարի մենք կավարտենք բարեկային ոստիկանության ներդրման ամբողջական աշխատանքը, հույս ունեմ նաև այս տարի, այսինքն լիարժեք կավարտենք նաև Սևանում առափնյա ծառայության կամ ինչպես ասում ենք ջրային ոստիկանության պարեկության աշխատանքները, և իհարկե գիտեք, որ ձևավորվեց ներքին գործերի նախարարություն, որի կազմի մեջ են և փրկարար ծառայությունը և ոստիկանությունը, միջալուց ասեմ, որ կամավոր ատեստավորման այս գործընթացը կմեկնարկենք նաև բարեկային ներողություն փրկարար ծառայության համար,
նաև քրեակատարողական ծառայության համար, որպեսզի մենք ամբողջ ուժային համակարգում սպայական ծառայության պարագայում մենք աշխատավարձերի առնվազն կրկնապատկումը պետք է արձանագրենք, ելի եմ ասում այդ գրադացիաները հաշվի առնելով։ Մեր տրամադրությունը ի սկզբանե էս էր, կամ աշխատավարձը կրկնապատկվում է, կամ կամավոր ատեստավորման արդյունքներով չի բարձրանում, բայց մենք հիմա նաև երկու նոր սանդղակ ավելացրեցինք, որպեսզի այդ բարձրացումները մոտիվացիոն համակարգը կարողանան ավելի ուժեղացնել, եւ ես կարծում եմ, որ սա կարևոր գործընթաց է։ Իհարկե, սպայական ծառայության աշխատավարձերի, եթե սպայական ծառայության մեջ նկատի ունենանք նաև քնչական դատախազական հատվածը, գիտեք, որ արդեն իսկ դատախազության համակարգի աշխատավարձերը էականորեն բարձացել են, քնչական կոմիտեի աշխատավարձերը էականորեն բարձանում են, հակակոռուպցիոն կոմիտեի աշխատավարձերը հիմնադրման օրից բարձրել, եւ իմիջիայլոց այն ժամանակ, երբ որ հակակոռուպցիոն կոմիտեն ստեղծվում էր, այն ժամանակ շատ էր քննադատություն, ասում են, այսպես ասած, արտոնյալների խավեք ստեղծում քնչական հատվածում, բայց մենք ինչ ենք ասում, ասում ենք ընդհակառակը, մենք հիմա այս քայլը անում ենք, որպես ինքներս մեր առաջ մոտիվացիա ստեղծենք, որպեսզի մյուսների աշխատավարձերն էլ առնվազն համատելի լինեն հակակոռուպցիոն կոմիտեի հետ, եւ այդ գործընթացը ուժի մեջ է, եւ նաեւ ավելանում են, ավելացել են եւ շարունակում է ավելացումը դատավորների աշխատավարձի, սա նույնպես շատ կարեւոր է։ Ես ուզում եմ սրան անդրադառնամ հետեւյալ իմաստով. Ինչու ենք մենք աշխատավարձերը բարձրացնում այս ոլորտի, որտեւ ես համոզված եմ, որ այն տնտեսական ցուցանիշները, որ մենք ունենք, նաև իրավակարգի հետ են պայմանավորված։ Ես մեր տնտեսական բլոկի գործընկերների հետ քննարկում եմ, ցավոք մենք մեթոդաբանություն չունենք հաշվարկելու համար, թե օրինակ անկախ դատական համակարգը, արդյունավետ իրավապահ համակարգը տնտեսական աճին ինչ նպաստում ա ունենում, մենք մեթոդը չունենք, բայց ես համոզված եմ միանշանակ, որ օրինակ, եթե ներդրող գիտի, որ Հայաստանում կա դատական համակարգ, որտեղ իր իրավունքը ինքը կարողանա պաշտպանել նույնիսկ կառավարության այդ կոնֆլիկտի պարագայում, ներդրումը իրականացնելու հավանականությունը շատ մեծանում է։ Եվ շատ ուրախ եմ արձանագրել, որ մենք առաջիկայում նաև շատ ուժեղ արբիտրաժային դատարան ենք ստեղծելու, որը ներդրումային միջավայրի համար շատ էական և կարևոր նշանակություն ունի։ Եվ մենք, օրինակ, ինչով է դա ներդրումներին նպաստելու։ Հետևյալով, որ ներդրողը կարող է որոշակի պայմաններում հայտնվել, ասի, որ իմ ներդրման հետ կապված վեճերը ես ուզում եմ, որ քննվեն, օրինակ, անգլիական իրավունքով։ Եվ մենք նման հնարավորություն ստեղծում ենք արբիտրաժային դատարանում, ինչը ըստ էության, եթե չասենք աննախադեպ, բայց ինստիտուցիոնալ առումով սա շատ կարևոր ցուցանիշ է։ Օրինակ, շատ ներդրողներ վերջին տարիներին, երբ որ ներդրումների համար դիմել են եւ իրենք ասել են, իսկ օրինակ վեճերի դեպքում մենք կարող ենք բան ունենալ, ոչ Հայաստանի Հանրապետության օրենսդրությամբ այդ վեճերը կարգավորել, եւ մենք այդ մեխանիզմը չենք ունեցել, բայց ելի եմ ասում, սա հանկարծ չնկալվի, թե Հայաստանի Հանրապետությունը իր սուվերենությունը որևէ ձևով զիջել է։ Սա աշխարհում ընդունված ցանկացած այն երկրներում, որոնք համարվում են ներդրումային գրավիչ եւ ներդրումային դրախտ, բոլոր այդ երկրներում այս մեխանիզմը կա, բոլոր, առանց բացառության, եւ սա համարվում է ներդրումային ժամանակակից միջավայրի կարևորագույն կոմպոնենտ։ Հարգելի գործընկերներ, ես փորձեմ մնացած հատվածում ավելի արագ ներկայացնել, ուզում եմ սոցիալական կենսաթոշակների խնդրին անդրադառնալ, 2022 թվականին ընթացքում կայացրած որոշումների արդյունքում կենսաթոշակները մի քանի երկու անգամ բարձրացել են, երկու անգամ, 1 հունվարին, երբ որ կենսաթոշակը եւ սեպտեմբերին է բարձրացել, եւ միջին կենսաթոշակը դարձել է 46200 դրամ, 43500 դրամի փոխարեն, իսկ նվազագույն կենսաթոշակը 31600 դրամ, 26500 դրամի փոխարեն։ Ծերության հաշմանդամության եւ կերակրողին
կորցնելու դեպքում նպաստների չափը դարձել է 31600 դրամ, 26500 դրամի փոխարեն։ Բարձրացումների շնորհիվ աճել է նվազագույն կենսաթոշակի եւ պարենային զամբյուղի արժեքի հարաբերակցությունը, կազմելով 76% 2018-ի 66%-ի փոխարեն։ Ես ուզում եմ հիշեցնել, որ 2023 թվականի հուլիսի 1-ից եւս 1 կենսաթոշակի ավելացում մենք կունենանք Հայաստանի Հանրապետությունում, եւ նաեւ այս առումով պակաս կարեւոր չեմ համարում թոշակառուներին անկանխիկ առևտրի դեպքում հետ վճարի համակարգը, որը էլի այսօր մենք տեսեք մեկնարկից սա այն ծրագիրն է, երբ որ կենսաթոշակառուները անկանխիկ են առևտրում իրականացնում բանկային քարտով եւ որոշակի տոկոս իրենք հետ վճար են ստանում, եւ ուզում եմ ասել, որ ասենք ապրիլի դրությամբ մեկ քաղաքացուն տրվող հետ վճարը միջինում եղել է 3140 դրամ։ Սա մոտավորապես այդքանով էլ միջինում թոշակը բարձրացրել ենք, հիմա մոտավորապես այդքան էլ կբարձրացնենք, եւ դրա արդյունքում մի քիչ էլ կբարձրանա հետ վճարը, եւ արդյունքում մենք կունենանք թոշակի բավականին շոշափելի բարձրացում, եւ մեր քաղաքականությունը այս առումով իհարկե շարունակվելու է։ Իհարկե թոշակների բարձրացման չափը մեզ բնականաբար չի բավարարում, բայց նաեւ երբ որ ընթացիկ եւ կապիտալ ծախսերի մասին են խոսում, պետք է մի բան արձանագրենք, որ թոշակառուները այսօր մեր երկրի ամենամեծ սոցիալական շերտերից մեկն են, եւ 560,000-ի կարգի թոշակառու մենք ունենք, եւ Հայաստանի Հանրապետությունում նույնիսկ այդքան բարձրացումներից հետո աշխատում է ընդամենը 710,000 մարդ։ Այսինքն սա շատ կարևոր, այս հարաբերակցությունը մենք պետք է հասկանանք, որտեղ այս աշխատող 710,000-ի ստեղծած արդյունքից է կախված, թե ինչքան թոշակ են ստանում թոշակառուները։ Ել չեմ ասում, մոտ 90,000 ընտանիք էլ նպաստառու է։ Այդ 90,000 ընտանիքում կամ մարդիկ ակնհայտորեն, ովքեր աշխատունակ են, բայց գուցե նաև մեր սխալ քաղաքականությունների հետևանքով չեն աշխատում կամ չեն ուզում աշխատել։ Այսօր նաև ես ասեմ, որ տարբեր մարզային այցելություններ, նաև շին հրապարակներում լինելով կամ տարբեր ընկերությունների հետ շփվելով, այսօր հստակ Հայաստանում աշխատուժի պակաս կա, եւ մենք սա պետք է արձանագրենք, եւ նաեւ հարգելի գործընկերներ, նաեւ խորհրդարանի աջակցությունն եմ ակնկալում մեր սոցիալական քաղաքականությունների բարեփոխումների ճանապարհին, որպեսզի մենք կարողանանք հնարավորինս արդար սոցիալական համակարգ ունենալ երկրում, որովհետեւ կարծում եմ, որ մեր նպատակը եւ նպատակակետը եւ մարտավարական եւ ռազմավարական պետք է լինի հետեւյալը, որ քաղաքացին Հայաստանի Հանրապետությունում պետք է լավ ապրի, եւ նրա բարեկեցության մակարդակը պետք է շարունակաբար բարձրանա, եւ սրա միակ ճանապարհը աշխատանքն է։ 2022 թվականի տվյալներից հիշարժան ուզում եմ նաեւ հիշեցնել, որ մենք 2022 թվականի մայիսին Արբանյակ արձակեցինք տիեզերք, եւ սա շատ կարեւոր սիմվոլիկ եւ պատմական իրադարձություն է, եւ այժմ մենք աշխատում ենք, որպեսզի այդ արբանյակների կառավարման ամբողջական ենթակառուցվածքները տեղափոխվեն Հայաստանի Հանրապետություն, եւ այդ գործընթացը, եթե ես ճիշտ եմ հասկանում, իրականում է ըստ նախատեսվածի, փոքր ձգձգումներ կարող են լինել, բայց մեծ հաշվով ամեն ինչ ըստ պլանի է տեղ ունենում։ Նաև ուզում եմ ընդգծել էլեկտրաէներգիայի շուկայի ազատականացման փաստը, որը նույնպես կարևորագույն ինստիտուցիոնալ բարեփոխում է։ Այսօր ցանկացած սպառող կարող է էլեկտրաէներգիա գնել ցանկացած արտադրողից, նախկինում այդպես չէր, էլեկտրաէներգիա հնարավոր էր գնել միայն հեծից եւ ուրիշ ֆիքսված գնով եւ ուրիշ ոչ մի կեր։ Հիմա արտադրողները կարող են, ասենք, գնալ եւ հիդրոէլեկտրակայանի հետ պայմանավորվել էլեկտրաէներգիայի մատակարարում եւ գին, եւ երկարաժամկետ ռազմավարական գործընկերություն։
Եվ սա շատ կարևոր է, նաև ինքնավար կայաններն են շատ մեծ տեմպերով աճում, դրանք մասնավոր հատվածում իրականացվող ներդրումներն են եւ սա նույնպես շատ կարևոր ինստիտուցիոնալ բարեփոխում է։ Մեր տնտեսության մեջ ամենամեծ խնդիրը մենք ունենք գյուղատնտեսության մեջ, որովհետեւ մենք 2022 թվականին անկում ենք արձանագրել 0.7% գյուղատնտեսության ոլորտում։ Եվ ես ուզում եմ հետևյալը ասեմ, մենք գյուղատնտեսության անկումը կանգնեցնելու եւ զարգացման հարթակ դուրս գալու մի տարբերակ ունենք, պետք է ինտենսիվ գյուղատնտեսությունը զարգանա։ Որտեւ հիմա ավանդական գյուղատնտեսությունը էլ ուզում եմ ասել ապագա չունի, որովհետեւ առուներով, փոքր գետերով այգիներ ոռոգելու հեռանկարը այլևս սահմանափակ է, որովհետև գլոբալ ջերմացման պայմաններում ջուր նախկինի չափով չի լինելու։ Եվ հետևաբար պետք է անցնել ինտենսիվ այգեգործության, որ կաթիլային ոռոգման ճանապարհով եւ այլ անձրևացման եւ այլն, նույն ջրաքանակով մենք պետք է ոռոգենք 10 անգամ ավելի շատ տարածություններ։ Նույնը ուզում եմ նաև անասնապահության կուլտուրային անդրադառնամ այդ առումով, իհարկե հիմա շատ են խոսում կաթի գնի հետ կապված, բայց մեր դիտարկումները ցույց են տալիս, որ նույն խելացի անասնագոմերում ժամանակակից ձևերով արտադրված կաթը մթերման հետ կապված մեծ պրոբլեմներ չունի, որովհետև կաթի ի վերջո գինը կապված է նաև կաթի որակի հետ, որտեվ կան միջազգային օրեն ընդունված ստանդարտներ, որ կաթը պետք է գործարան հասնի, օրինակ պլյուս 4 աստիճան ջերմաստիճանի պայմաններում, եւ պետք է կաթը կթվելու ընթացքում ոչ մի մարդու հետ կոնտակտ չունենա, այսինքն գործիքներով են իրականացնում, եւ մենք այս բոլոր ուղություններով զարգացման մոտ 13 ծրագիր ունենք գյուղատնտեսության ոլորտում։ Բայց նաև պիտի լավ լուր ասեմ, հիշում եք, որ նախընտրական ծրագրով մենք պարտավորվել ենք, որ տարեկան 1000 հեկտար ինտենսիվ այգի հիմնադրենք Հայաստանի Հանրապետությունում, այսինքն աջակցենք 2022 թվականի արդյունքներով 2450 հեկտար ինտենսիվ այգի տնկելու վերաբերյալ պայմանագիր են ստորագրվել, եւ այս տարվա ընթացքում այդ այգիները կստեղծվեն։ Գյուղատնտեսության հեռանկարը սա է։ Այն հին ծառով, հին դաշտով, հին ոռոգումով մենք ստանալու ենք ավելի ու ավելի քիչ բերք։ Սա եկեք արձանագրենք, որովհետև ջուրը չի հերիքելու, որակը այն չի լինելու, ինքնարժեքը նաև ավելի բարձր լինելու, քան հնարավոր շահավետությունը, եւ նաեւ պատգամավոր մեր գործընկերների աջակցությունն եմ ակնկալում, որպեսզի այս մասին բավարար չափով մեր քաղաքացիների հետ զրույց ունենանք։ Հարգելի գործընկերներ, ուզում եմ անդրադառնալ նաև մեր տարածաշրջանային իրադրությանը։ Գիտեք, որ 2022 թվականը ընդգծվեց սեպտեմբերյան ագրեսիայով Հայաստանի Հանրապետության նկատմամբ, և պիտի ասեմ, որ ռազմաքաղաքական իրադրությունը մեր տարածաշրջանում շարունակում է մնալ բավականին լարված, ընդ որում դա կապված է ոչ միայն մեր ունեցած բարդ հարաբերությունների հետ, դա կապված է նաև գլոբալ տեղ ունեցող պրոցեսների հետ, Ռուսաստանի Ուկրաինայի հարաբերություններում տեղ ունեցող, մենք հիմա շատ տագնապալի լուրեր ենք ստանում Իրան Իսլամական Հանրապետության և Աղվանստանի սահմանին տեղ ունեցող իրադարձություններից, և այլն, և այսպես շարունակ։ Եվ մեր խնդիրը հետևյալն է, որ գիտեք, որ մենք որդեգրել ենք խաղաղության օրակարգ և խաղաղության ռազմավարություն, և անում ենք հնարավորը այդ օրակարգը կյանքի կոչելու համար։ Դուք տեղյակ եք, որ ընդամենը նախորդ շաբաթ Մոսկվայում տեղի ունեցավ Հայաստան, Ադրբեջան, Ռուսաստան երրակողմ ձևաչափով բանակցային հերթական փուլը։ Ես ձեզ պիտի տեղեկացնեմ, որ քննարկման թեմաներից մեկը
քննարկման թեմաներից մեկը վերաբերվում էր Լեռնային Ղարաբաղում հաստատված հումանիտար իրավիճակին եւ Լաչինի միջանցքի ապօրինի փակմանը եւ այս թեման մենք քննարկել ենք եւ Ռուսաստանի Դաշնության մեր գործընկերների հետ եւ ես չեմ կարող ասել որ այդ քննարկման արդյունքները գոհացնում են եւ պիտի արձանագրենք որ սա շատ ցավալի իրավիճակ է եւ ես նաեւ հրապարակային առիթ ունեցա ասելու որ Լաչինի միջանցքի փակումը տեղի ունեցել ըստ էության ռուս խաղապահների աչքի առաջ եւ ներկայությամբ ինչը իհարկե բավականին մտահոգիչ է մենք շարունակելու ենք մեր քննարկումները այդ թվում ռուսաստանցի մեր գործընկերների հետ այս իրադրությունը այս իրադրության կարգավորման ուղղությամբ նաև ուզում եմ ասել, որ մոսկովյան քննարկումների թեմաներից մեկը տարածաշրջանային կոմունիկացիաների բացումն էր եւ մենք ասել ենք, որ մենք ինչպես նախկինում պատրաստ ենք տարածաշրջանային կոմունիկացիաների բացմանը եւ մենք պատկերացնում ենք, որ դա պետք է տեղի ունենա Հայաստանի Հանրապետության եւ համապատասխան նաև Ադրբեջանի ներվերաբերվում մեր ասածը խոսքը 2020 թվականի նոյեմբերի 9-ի երրակում հայտարարության 9-րդ կետով ընդգծված կոմունիկացիաների մասին է խոսքը եւ մենք պատրաստ ենք շատ արագ այդ կոմունիկացիաների վերաբացմանը երկրների սուվերենության եւ իրավազորության ներքո եւ մենք այս ընդգծումը արել ենք մենք հիմա փորձում ենք աշխատել երկաթուղային ենթակառուցվածքների բացման վրա բայց նաեւ ուզում եմ ասել թե որ մենք տրամադրված ենք որ եւ շահագրգիռ ենք իրականում որ տարածաշրջանային կոմունիկացիաները բացվեն եւ ընդ որում այստեղ էլ իմ ասած սկզբունքի շրջանակում մենք բավականին մեծ ճկունություն ենք ցուցաբերում իմ ասած սկզբունքը տարածաշրջանի երկրների սուվերենության եւ իրավազորության ներքո կոմունիկացիաների բացման մասին է եւ ես կարծում եմ որ մենք այդտեղ բավականին ճկուն եւ կառուցողական դիրքորոշում ունենք եւ պատրաստ ենք իսկապես գնալ այդ կոմունիկացիաների բացմանը եւ համոզված եմ որ երբ դա տեղի ունենա, դա եւս մի լրացուցիչ խթան կլինի Հայաստանի տնտեսական զարգացման համար։ Էլի եմ ասում ցավոք մեր այդ հարցի լուծում միայն մեզնից չի կախված։ Այսինքն, եթե միայն մեզնից կախված լիներ, վաղուց լուծված կլիներ։ Բրյուսելյան բանակցությունների մասին ըստ էության հրապարակային տեղեկացրել եմ եւ տեղեկեք որ Հայաստանի Հանրապետությունը եւ Ադրբեջանը եւ այդ մասին հայտարարել է Եվրամիությունը պայմանավորվել են փոխադարձաբար ճանաչել միմյանց 29800 քառակուսի կիլոմետր եւ 86600 քառակուսի կիլոմետր տարածքային ամբողջականությունները սրա մասին կարծում եմ վերջին շրջանում հրապարակային բավականաչափ խոսել եմ պիտի նաև ընդգծեմ, որ անկեղծ ասած առնվազն հասկանալի չեն այս առումով Ադրբեջանի նախագահի 3 առած մի շարք հայտարարություններ։ Ես կարծում եմ այստեղ եւ Ադրբեջանը եւ միջազգային գործընկերները պետք է առնվազն պարզաբանեն, թե արդյոք դա նշանակում է հրաժարում Բրյուսելում ձեռք բերված պայմանավորվածություններից եւ ես կարծում եմ, պարոն Միրզոյան, մենք իսկապես մեր գործընկերներից պետք է այս հարցի պատասխանը ստանան, որովհետև եթե նշանակում է հրաժարում, այսինքն տեքստը, որը հնչել է, շատ մոտիկ է դրան, բայց ես չեմ ուզում մեկնաբանություն անել, կարծում եմ այստեղ պետք է լրացուցիչ ճշգրտումներ մտցնենք, որպեսզի մեր հետագա գործողությունները նաև պլանավորենք։ Գիտեք նաև, որ առաքիկայում տեղի է ունենալու Մոլդովայի մայրաքաղաք Քիշինյովում հնգակողմ հանդիպում Եվրամիության խորհրդի նախագահ Շարլ Միշելի, Ֆրանսիայի նախագահ Էմանուել Մակրոնի եւ Գերմանիայի
կանցլեր Օլաֆ Շոլցի մասնակցությամբ եւ նաեւ իմ եւ Ադրբեջանի նախագահի մասնակցությամբ այդտեղ քննարկում կար, թե արդյոք հնարավոր է, որ հունիսի 1-ին դա այս շաբաթ օրն է ընկնում կամ ուրբաթ խաղության պայմանագիր ստորագրվի։ Ես ասեմ, որ մենք դեռևս չենք ստացել Ադրբեջանի մեկնաբանությունները Վաշինգտոնում իրենց փոխանցած մեր առաջարկների վերաբերյալ, Վաշինգտոնից առաջ փոխանցված առաջարկությունների վերաբերյալ, այսինքն դա արդեն 4-րդ խմբագրումն է, եթե ճիշտ եմ հիշում, խաղության պայմանագրի, եւ մեր 4-րդ խմբագրումը մենք փոխանցել ենք ադրբեջանական կողմին, եւ այս պահի դրությամբ դեռեւս դրանց մեկնաբանությունները չենք ստացել, հետեւաբար այս պահի դրությամբ կարող եմ ասել, որ չկա համաձայնեցված նախագիծ, որը հնարավոր լիներ ստորագրել։ Հարգելի գործընկերներ, արտաքին քաղաքական հատվածով ուզում եմ տեղեկացնել նաև, որ եւ տեղյակ եք, որ Ռեյկյավիկում տեղի ունեցավ Եվրոպական խորհրդի երկրների գագաթաժողովը, որին ես մասնակցեցի, նաև Եվրոպայի խորհրդի մի շարք երկրների ղեկավարները էին մասնակցում։ Ինչ կարող եմ ասել այդ հանդիպման վերաբերյալ, կարող եմ ասել հետևյալը, որ միջազգային հանրությունը ըստ էության ճանաչում է Հայաստանի ժողովրդավարական ձեռքբերումները և ընդգծում է համոզվածությունը Հայաստանի Հանրապետության կառավարության նվիրվածության նկատմամբ ժողովրդավարական բարեփոխումների վերաբերյալ։ Սա շատ կարևոր է, շատ կարևոր է մեր արտաքին քաղաքականության միջազգային հարաբերությունների տրամաբանության մեջ, բայց նաև մեր գործնական խնդիրն է, ինչպես այս գործոնը, այսպես ասած, տրանսֆորմացնել Հայաստանի Հանրապետության քաղաքացիների բարեկեցության ավելի բարձր աստիճանի, անվտանգության ավելի բարձր աստիճանի և ընդհանուր առմամբ Հայաստանի Հանրապետության անվտանգության, բարեկեցության և երջանկության իրականացման գործիքի։ Նաև մենք մեր հարաբերությունները Իրանի Իսլամական Հանրապետության և Վրաստանի հետ բնականոն կերպով զարգանում են, մենք շատ սերտ փոխգործակցության մեջ ենք, ինչը չի նշանակում, որ բոլոր ամբողջ պոտենցիալը իրագործված է, մենք շարունակաբար աշխատում ենք այդ ուղղությամբ։ Մենք հույս ունենք, որ Թուրքիայում տեղի ունեցած նախագահական ընտրություններից հետո արդեն ընտրական փուլը ավարտվեց և մենք կարողանանք Թուրքիայի հետ մեր հարաբերությունների կարգավորման գործընթացը բնականոն կերպով շարունակել, և սա նույնպես մեր օրակարգի կարևորագույն հարցերից է։ Մեր հարաբերությունները Ռուսաստանի Դաշնության, Եվրամիության, Միացյալ Նահանգների, մյուս Հնդկաստանի, մյուս գործընկերների հետ կարծում եմ նույնպես բնականոն կերպով զարգանում են, բայց իհարկե մենք պետք է հասկանանք, որ մենք ապրում ենք ոչ սովորական ժամանակներում, ոչ միայն տարածաշրջանային, այլև համաշխարհային առումով, որտեղ, օրինակ, մեզ համար սկսած ներկաներից, վերջացրած Հայաստանի Հանրապետության քաղաքացիներից ամենակարևոր պրոբլեմը արտաքին և անվտանգային առումով անորոշություններն է, և սա պետք է խոստովանել, բայց այսօր ավելի ցավով պետք է ընդգծել, որ աշխարհում կամ քիչ կան կամ չկան երկրներ, ովքեր այդ անորոշության զգացումով չեն ապրում, իհարկե ավելի մեծ, ավելի փոքր չափով, բայց անորոշությունը այսօր միջազգային քաղաքականության թիվ մեկ ձևակերպիչն է և բնորոշում, որտև եթե դուք նույնիսկ աշխարհի ամենահզոր երկրների առաջնորդներին կամ վերնախավերին հարցնեք, իսկ ինչպիսին է լինելու աշխարհը ձեր կարծիքով մեկ ամիս հետո, երկու ամիս հետո կամ հինգ ամիս հետո, նրանցից կլսեք բավականին անորոշ պատասխաններ, համենայն դեպս ուզում եմ հավաստիացնել, որ ես այդ հարցը տալու առիթներ ունեցել եմ մեր գործընկերներին և համոզվել եմ նաև այս թեզի ճշմարտացիության մեջ, և մենք
մենք պետք է մեր քաղաքականությունները կառուցենք այս տրամաբանությամբ, որ ցավոք աշխարհը շատ արագ տեմպերով փոփոխվում է եւ աշխարհի փոփոխությունը պիտի էլի ցավով արձանագրեմ, որ սկսվել է 2020 թվականի սեպտեմբերի 44-օրյա պատերազմից եւ մենք այդ մեզ հետ տեղի ունեցածը եւ մեր շուրջ տեղի ունեցածը եւ ունեցողը չենք կարող եւ չպետք է դիտարկենք համաշխարհային գործընթացների կոնտեքստից կտրված եւ սա չափազանց կարեւոր է պրոցեսները, խորքային պրոցեսները հասկանալու համար։ Իհարկե սպառնալիքները տեսանելի են եւ մեր մեծագույն խնդիրն է այդ սպառնալիքները կառավարել։ Եվ պիտի նաև ընդգծեմ իմ համոզվածությունը, որ ինչ վերաբերվում է արտաքին անվտանգությանը, միակ բանը, որ երաշխավորում է արտաքին անվտանգություն, դա խաղաղությունն է։ Որևէ այլ բան արտաքին անվտանգություն չի երաշխավորում, որովհետև մենք այսօր տեսնում ենք, որ կան երկրներ, որոնք ունեն հզորագույն բանակներ, բայց դա նրանց արտաքին անվտանգությունը չի ապահովում, որովհետև չկա խաղաղություն։ Սա էլի եմ ասում, մեկը մյուսից պետք չի կտրել, մենք պետք է շարունակաբար մեր դիմակայունությունը եւ կարողությունները մեծացնենք եւ զարգացնենք բոլոր առումներով, տնտեսական առումով, որովհետև գիտեք, մենք անվտանգություն ասելով սովորաբար հասկանում ենք բանակ, էլի բանակ, նորից բանակ, բայց եկեք այսպես նայենք 2023 թվականին, եթե ճիշտ եմ հիշում թիվը, մեր պաշտպանական բյուջեն գերազանցում է 1 միլիարդ դոլարը։ Որտեղից այդ գումարը? Տնտեսությունից։ Եթե տնտեսությունը ի վիճակի չլինի այդ գումարները մատակարարել, ծախսերը չեն լինի։ Մենք խոսում ենք աշխատավարձերի բարձրացման մասին, որտեղից? Հայաստանի Հանրապետության քաղաքացիների կողմից վճարված հարկերից եւ այն հարկային ցուցանիշները, որ ես ներկայացրեցի, այդ հարկային ցուցանիշները իրոք տպավորիչ են, բայց դա ոչ առաջին, ոչ երկրորդ, ոչ էլ երրորդ հերթին Հայաստանի Հանրապետության կառավարության ձեռքբերումը չէ, դա Հայաստանի Հանրապետության քաղաքացիների ձեռքբերումն է, եւ ես էլի ու էլի ուզում եմ շնորհակալություն հայտնել բոլոր այն քաղաքացիներին, տնտեսվարողներին, գործարարներին, ընկերություններին, անհատ ձեռներեսներին, ովքեր պարտաճանաչ եւ կանոնավոր կերպով վճարում են Հայաստանի Հանրապետության հարկերը։ Իհարկե նաեւ ուզում եմ շնորհակալություն հայտնել այն մարմիններին, ովքեր կարողանում են արդյունավետ կերպով բացահայտել հարկերից խուսափելու դեպքերը եւ պետությանը, հետեւաբար նաեւ ժողովրդին պատկանող գումարները մուտքագրում են պետական բյուջե, եւ այդ ցուցանիշները նույնպես կարեւոր է, եւ նաև այս է պատճառը, որ ես ասում եմ, որ համոզված եմ, որ իրապա համակարգի աշխատավարձերի բարձրացումը, դատական համակարգի աշխատավարձերի բարձրացումը իր հետ բերելու է նաև տնտեսական արդյունքներ եւ տնտեսական ցուցանիշներ։ Հարգելի գործընկերներ, թույլ տվեք ավարտեմ ելույթս ամենակարևոր եւ ամենալավատեսական ցուցանիշով 2023 թվականի առաջին 4 ամիսների ընթացքում Հայաստանում ծնվել է 11,926 երեխա, ինչը 1,401-ով ավել է, քան 2022 թվականին, 523-ով ավել է, քան 2021 թվականին, 1,469-ով ավել է, քան 2020 թվականին, 1,415-ով ավել է, քան 2019 թվականին և 1,150-ով ավել է, քան 2018 թվականին։ Մեր պարտքն է պատշաճ ձևով ապահովել այս երեխաների անվտանգությունը, բարեկեցությունը և երջանկությունը Հայաստանի Հանրապետությունում։ Շնորհակալ եմ։